Շարունակելով հայրս գազարդի թեման ասեմ, որ դա այն կազմակերպությունն է, որին չհետաքրքրում ոչ մի բան բացի գումար վաստակելուց. Դա արտահայտվում է քաղաքի ընդհանուր տեսքին նայելով. Այդ խողովակները, որ ամբողջովին գցել են քաղաքի պատկերը, հաշվիչները, որոնք տեղադրված են ծուռում ուր, խողովակներ, որոնք որ շենքի ճարտարապետական լրացում են արդեն հանդիսանում տգեղ ձևով, և ես զարմանում եմ, որ մեր ժողովուրդը դրան ուշադրություն չի դարձնում. Թվում է, թե աշխարհի վերջն է, միայն ջերմությունը, միայն անձնական բավարարվածությունը, գերագույն նպատակ է դարձել. Դա մենք տեսել ենք պատերազմի տարիներին, երբ ամբողջ ժողովրդը, ավելի շուտ հիմնական մասը, հիմնական մասից մի քիչ մասը կներեք, կացինները ձեռքը հարձակվեցին անտառների վրա. Այդպիսի ավիրատություն ոչ մի թշնամի Հայաստանի նկատմամբ չի արել, ոչ մի հազարամյակում. Մենք ինքներս մեր ձեռքով թույլ տվեցինք, որ որոշ անտարբեր մարդիկ հայրենիքի նկատմամբ, որոնց համար ամենաբարձր արժեքը, ամենաբարձր արժեքը իր տունն է, իր ջերմությունը, ավիրեցին ամբողջ երկիրը, և հիմա էլ ավիրվում է այդ տիպի մարդկանց շնորհիվ, նրանց թողտվությամբ ամբողջ քաղաքը. Ձերբազատվել այդ բնավորությունից մեզ չի հաջողվի. Եվ միգուցե չհաջողվի այնքան ժամանակ, մինչև չլինի հասարակական մի պախարանք հեռուստատեսություններով, թերթերով, որպեսզի գոնե այդ տիպի մարդիկ, եթե բնավորության այդ գիծը չվերացնեն, գոնե ամաչեն իրենց արարքի համար, և ամոթից դրտված այդպիսի վերաբերմունք չցուցաբերեն հետագայում մեր բոլորիս հայրենիքի հանդեպ. Հայրուս գազարդի հերոսներից մեկը, որը քաղաքը այլանդակել է իր խողովակներով, արտահայտիչ տեղին ներկած, ոչ միայն քաղաքը, ամբողջ հանրապետությունը, այսօր դարձել է քաղաքապետ. Ինչ կարելի ասել հարցի շտկման մասին, եթե քաղաքապետը այն մարդն է, որը քաղաքը այլանդակել է ժամանակին. Միգուցե նա բյուջեի փողերով հիմա էլ փորձի վերափոխել այդ ամենը, և ինչ է ստացվում, այդ գումարը մի գրպանից մյուսը անցնելով պտտվում, ուրճացվում, և ոչ ոք չի հասկանում, թե
այդ փողը ինչի համար են կուտակում բյուջեում և ինչին պետք է ծառայի։ Եթե այսպես շարունակվի, ինձ թվում է, մենք լիովին քաղաքի պատկերը կկորցնենք, ընդհանրապես գյուղական պատկերներն էլ են կորցնելու։ Պետք է ինքնամաքրման զբաղվել։ Հիմա ինչ անենք, որպեսզի այս իրավիճակը շտկվի, որի համար միլիոնավոր գումարներ են պետք։ Թողնենք այս վիճակով, ինձ թվում է պետք է մնա այս վիճակը, այնքան ժամանակ, ինչև մեր երկիրը հարստանա, ինչև կարողանան բյուջեից գումար հատկացնել դատարաններին, չնչին գումարներ, որպեսի այդ մարդկանց ոչ թե չնչին գումարներ, ավելորդ գումարներ, պետք է այնքան հարստանք, որ ավելորդ գումարներ ունենան, տանք դատարաններին, որպեսի այդ մարդկանց դատեն, որ տարիքում են լինեն, որ երկրում են նրանք ապրեն, նրանք պետք է դատվեն։ Մենք շատ հարցերում մեղադրում ենք օտարներին, սակայն մեր ներքին հարցերում ոչ մի բան չենք ձեռնարկում։ Այսքանը հայրենի զգազարդի մասին, և հարգելի ժողովուրդ, մի քցվեք ամեն ինչին, ագահությունը լավ բան չի, առաջին հերթին նայեք, թե ինչ է տալիս դա ընդհանուր մեր շրջապատին, տգեղություն, թե բարորություն։ Աղճատում է մեր բնությունը, թե մեր ջերմացնում է, որն է կարևորը։ Սրտին դիմանալը այդքան մի սարսափելի բան չի, բայց անտառը վերացնելը դա ուղղակի հանցագործություն է, որովհետև դու վերացնում ես բնապատկերը, դու վերացնում ես քո հայրենիքը, ինչպես բաց հանքերը վերացնում են մեր սարերը, մեր տեսարժան վայրերը, մեր երկիրը դառնում է անապատ, անհրապույր, տհաճ, այնքան տհաճ, որ անգամ չես ուզում տնից դուրս գալ։ Եթե գնաք ավտոմեքենայով մինչև Արարատ քաղաքը, ոչ մի հաճելի բան չեք տեսնի։ Ում են պետք այդ հողերը, ինչի համար են մարդիկ սահմանները պահում, նրա համար որպեսի ավիրեն ազատ ու անկաշկանդ, թե թույլ չտան որպեսի օտարները գան ավիրեն։ Մեր դեպքում մենք պահում ենք մեր սահմանները նրա համար, որպեսի ապահով ու անպատիժ ավիրենք այս երկիրը։ Բլոկադա ասացը, դա նույնպես մի առիթ է, որպեսի դրա անվանտակ շատ հանցագործություններ կատարվել և կատարվում են։ Բլոկադայի մեջ մենք մտնենք մեր կամքով, սակայն ինչ բլոկադայի մասին կարելի է խոսել, եթե մեր բոլոր օդային ճանապարհները բաց են։ Ուղղակի այդ անունը, բլոկադա, դա մի պատրվակ է, որպեսի թույլ տան անօրինականություններ, իբրև թե այս իրավիճակում դա անհրաժեշտություն է։